Արեն Մկրտչյան, մարդ, որը, ասենք, ինքը մի թուլա է, որը երբևէ տղայական դաշտում չի ունեցել որևէ տեսակ նվաճումներ։ Հասկանում ես, ինքը երբևէ ունակ չի եղել այդ դաշտում ինքնադրսևորվել, կայանալ։ Արթուր Հովհաննիսյանը էլ եղել է մի հատ չաթիկ։ Այո։ Հասկանում ես։ Ինքը նարկոշ, ասենք, մոտն էլ գտնել է, գտել են այդ նարվան, բայց ինքը այն նարկոշների չէ, որ ապերոներ են ելում, մեկ-մեկն են ցենա, որ ուռենք ապե մի քիչ տեծվենք, բան, չէ։ Ինքը եղել է մի հատ այն ավելի շատ տենց գեյոտ պլանքյաշներ են ելնում են, որ տենց, ինքը տենց հոտ ա եղել միշտ, տես ինքը մի հատ տենց խլուպիկ, ինքը չի եղել երբևէ, հասկանում եք, այդ ինչ որ տղայական բանի մեջ, կեցվածքի մեջ։ Հիմա սրանց տվել են, ու նաև այդ Արման Եղոյանի մասին ես չգիտեի, դու ասեցի։ Հիմա սրանց տվել են, տեսեք, իշխանական լծակներ, ու իրանք հելնում են ազգային ժողովի ամբիոն, սուս բորբոքված են, որ արա լսի դե քեզի չեմ ասում, այ տղա։ Ու էդի օրգանիկ չի իրանց պարագայում։